для ваших дорогих гостей исполнить прекрасную музыкальную композицию наш талантливый исполнитель Араик Асратян. Կյանքում արդիկ ով դաժան աշխար, ինչու ինձ գցեցիք աշխարից աշխար, հիմա ես մոլորված միայն ախտրշնի պես, քանի տարի ման գուգան որոնելով կես. Ով կյանքում արդիկ ով դաժան աշխար, ինչու ինձ գցեցիք աշխարից աշխար, հիմա ես մոլորված միայն ախտրշնի պես, քանի տարի ման գուգան որոնելով կես. Կարծում եմ թե չի փոխեր սիրո կյանքը քեզ, աշխարի քամիների մեջ միայն ախտրում եմ ու փնտրում եմ քեզ, հիմա ես մոլորված միայն ախտրշնի պես, քանի տարի ման գուգան որոնելով քեզ. Օ տար աշխարի քամիների մեջ միայն ախտրում եմ ու փնտրում եմ քեզ, հիմա ես մոլորված միայն ախտրշնի պես, քանի տարի ման գուգան որոնելով քեզ. Կարծում եմ թե չի փոխեր սիրո կյանքը քեզ, Չեմ ուզում որ հեռանաս դու հանգա, օրեր հետո հանդիպեցի քեզ, ուրախ
самой.